Եթե ունեք հարցեր, ինչ բան ունեք, հա, ավարտեցեք։ Ես խնդրում եմ ներկայանալ նորը։ Նալիներիությամբ Օլիկ Ասպանյանի գործողությունների ես որ եմ եկի գնահատականը չեմ տա, որտեղ այդ իրավունք ունեմ, առանձնապես Օնիկ Գասպարյանը սա զինված ուժերի գլխավոր շտաբի պետն է եւ շարունակում է իր գործունեությունը եւ որևէ գնահատական այս պահի դուրսամ իրեն օգուտ չի բերելու թե դրական թե բացասական ինքը գրագետ սպա է եւ իրեն գործով զբաղված է որ փաստաթղթեր Դավիթ Տոնոյանի հետ կապված ինչի վաճառքն ո՞վ է։ Դավիթ, ես հետա դատախազ չեմ, քննիչ չեմ, տես բաներ չգիտեմ։ Իհարկե ոչ, ես որտե՞ս պիտի գրեմ։ Հիմա նկատելի է, որ միտում կա վարչապետ փորձում է ամեն ինչ բարդել զինվորականների վրա, դա հաջողվել է ինձ թե ոչ։ Անդրանիկ Քոչարյանի ձեռը, այո։ Կարծում եմ Դուք ասում եք պրոֆեսիոնալները պետք է խոսեն, բայց Անդրանիկ Քոչարյանը հաստատ ռազմական գործից շատ է Եմի ես եթե սկսեմ Անդրանիկ Քոչարյանի ասածները մեկնաբանել, կդառնամ այնինչ որ ձեզ խնդրել եմ, որպեսզի չանեք, ես իրավունք չունեմ քաղաքական գործիչի մեկնաբանել։ Ինչ։ Ոլորատա միջոցն է։ Ահա։ Բացասական։ Ինչի կարող է համոզվել։ Բացասական հետևանքների։ Հրապարակ։ Պարոն գեներալ Մորոսիմոնյան հրապարակ կորած, համացանցում պատերազմի ընթացքում դուրս հրապարակվեցին, որ դուք վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանին հորդորել եք չմիջամտել բարձրաստիճան զինծառայողների որոշումներին կամ քննարկումներին։ Ինչպես կմեկնաբանեք այս լուրերը եւ Երբ տեղափոխվել եք Երևան, արդյոք տեղան շարժի սահմանափակումները դուք ես հարցել եմ այն ժամանակ, որ ունենամ ջոկատ։ Ես ունեցել եմ զինված ուժեր եւ ջոկատ ղեկավարել եմ եւ եղել եմ 27 տարեկան։ Այդ տարիքի մոտ արդեն անցել է եւ այդ ունակությունը ցավոք այլևս չունեմ ջոկատ ղեկավարելու։ Ջոկատ ղեկավարելը ինձ համար այս պահի դուրսամ զինված ուժերը անընդունելի է։ Ջոկատ ղեկավարելը լավ գործընկեր է։ Անընդունելի է։ Երկրորդը, ես որևէ մտադրություն չեմ ունեցել, որևէ միտեր գնամ, ինչ որ ջոկատ կամ զորամաս ղեկավարեմ։ Եթե ձեր ոչ էլ օպերացիա ղեկավարեմ։ Ես կանդրադար եմ։ Ու քանի որ այդ երկրորդ օպերացիա ղեկավարներ կա եւ անթույլատրել է, արգելվում է եւ իմ Ղարաբաղում գտնվելու ժամանակ հիմնական գործառույթ այն եղել, որպեսզի չոզոքացնեմ ոչ զինվորական մարդկանց մուտքը հրամանատարական կետ եւ հրամանատարի գործունեությանը միջամտել։ Իմ հիմնական գործառույթն այն է։ Ինչը տարածվել է նաեւ վարչապետի տիկին Աննա Հակոբյանի վրա։ Ես կանդրադար եմ։ Հարցը առաջ, ասի երկրորդ հարցին կպատասխանեմ, առաջինին կպատասխանեմ։ Եվ ընդհանրեն ժամանակ առ ժամանակ է, որ բանակի հրամանատարը որոշումա կայացնում կամ որոշման նակայացման ժամանակ ուզում է ինչ-որ խնդրի շուրջ որոշում կայացնել, ես խոսում եմ եւ ասպես էլ ասել եմ Հարությանը, Հարությունյան ջան, նա ես խոսում եմ դլուսի, բայց նա երբեք իմ ասածս չանես։ Եթե իմ խոսածի մեջ կա միտք, որը դու կարաս իրագործես, վերցրու, ես ինչ խոսում եմ մոռանում եմ, որտեղ անթույլատրել է որևէ մեկին բանակի հրամանատարին ինչ որ կամ պարտադրել է։ Դա իրեն իրավունք, իրան պարտականություն, ոչ թե իրավունք, իրեն պարտականությունն է։ Եվ ցանկացած այդպիսի գործառույթ ոչ թե օգուտ է բերելու, այլ վնաս է բերելու։ Եվ հաջորդ իմ գործառույթը այդ մասով որ ես եղել եմ Արցախում,
Երբ որ հրամանատարը ղեկավար կազմից անտեղ աշխատում են 24 ժամ անընդհատ, ոչ այնպես ինչպես այստեղ հնչեցնում են, դա դժոխք է, դժոխքի մեջ մարդ կարող է ծնդի և պարտադրում է, որպես հրամանատարը հանգստանա, պարտադրում է։ Եվ այդ ընթացքում ես ով ուրա ղեկավարում է, այդ ժամանակ կողքն եմ լինում, որպեսզի ինչ-որ բանով օգնացնեմ։ Բանակի ղեկավարության մեջ միջամտելը անթույլատրել է, և նպատակս դա է եղել, որպեսզի այդ չթույլատրեմ միջամտել։ Եվ առաջին օրվանից ամեն ինչ արել է, որպեսզի այնտեղ մարդ չմտնի, ամբողջությամբ չի հարժողվել ինձ։ Ընդ որում, երկրի ղեկավարը 5-րդ օրը զանգել է բանակի հրամանատարին, ասել, որ դա առաջին զանգն է 5-րդ օրը, մինչև այդ չի զանգել բանակի հրամանատարին։ Ում հետ է կապը պահել, հայտնի է թե հայտնի չի։ Ինչ, ում հետ է կապը պահել, թե հրամանատարին չի, ում հետ է կապը պահել։ Ես զրակացությունն ունեմ, որը ես զրակացությունը չեմ խոսել։ Սամվել Բաբայան կամ նախագահ։ Լավ, անցնենք։ Եվ երբ որ հրամայել է այն արդեն տեղեկություն են հասցրել, որ ինքը բանակի հրամանատարական կետի տարբեր մարդ է մտնում, ինքը արգելել է, որ որևէ մեկը մտնի։ Այդ խորհրդակցության ընթացքում ահագին մարդիկ են եղել ներկա, այդ պահին էլի սահմանափակված է եղել, որ գոնե կողքից մարդիկ օրեկա մեկ անգամ գնդան նախագահի գլխավորության, որպեսզի բանակի հրամանատար անընդհատ չշեղի գործերից։ Եվ այդ ընթացքում սելեկտորային հեռախոսով խորհրդակցությունը հասկացել վարչապետը, երբ որ հարցրել ովքեր են հրամանատարական կետում, Արցախի նախագահն ասել է, ոչ մեկը, ես դուրս եմ եկել, որպեսզի չստացի, որ երկրի նախագահ սուտը ասում։ Բայց հետո վերադարձել եմ, որտեղ երբ որ սահմանափակել եմ բոլորի մուտքը հրամանատարական կետ, ես Հարությունյան ազնիվ հարցրել եմ, Հարությունյան, եթե ես քեզ խանգարում եմ, ես գնամ, ես էլ չեմ ստանում, նամ ինքս հատ չեմ ընդունում, մնաս։ Եվ այդ ընթացքում ես մեկ օրով եկել եմ Երևան, հետ վերադարձել, նաև այդ ժամանակ ախաթել, ուրիշ որ մի զինվորական միտք իր մոտ թողեք։ Եվ ես խնդրել եմ Օհանյան Սեյրանին, որպես ինքը մնա այդ գիշերը մի 10 ժամ բացակայել է, ընթացքում մնա բանակի հրամանատարի մոտ։ Խորհրդակցության ժամանակ գեներալ Հարությունյանը վարչապետին խնդրել է, որ թույլատրի ես մնամ այնտեղ։ Վարչապետի պատասխանը հետևյալ է, մենակ ինքը ասել է, մենակ ինքը ասել է, իրեն թույլատրում է։ Մի վերադառնամ առաջին հարցին, ինչ է եղել տիկին Աննայի հետ, քանի որ արգելված է եղել կոմլակի մարդկաց մուտքը հրամանատարական կետ, ես բարձրացել եմ վերև ճաշելու հրամանատարական կետից, իջել եմ, տեսել եմ նստած է տիկին Աննան էկրանի առաջ, որտեղ երևում են մարտական գործողությունները, և կողքը կանգնած է Բաբայան Սամուն, բարևել եմ նստել սեղանի շուրջ, որտեղ այնտեղ ընդհանուր են մեկ դիտարժան մարդ, բոլորը շատ երկար ժամանակ լուսաբանում ենք, դա հակառակորդի մուտքն էր դեպի Մադաղիս, երբ որ մեր զորքերը ջախջախում էին և բավականին էֆեկտիվ են ջախջախել։ Տիկին Աննան նստած դիտարկում էր, որևէ գործի չէր խառնում, որևէ հարցի չէ, միջամտություն ցուցումներ չէր տալիս, դիտարկում էր ընդամենը ինչ է կատարում մարտի դաշտում։ Եվ որ դա ավարտվեց, ես մոտիկացա, խնդրեցի Տիկին Աննան, ասի Տիկին Աննան, այսպիսի տեսարժան բաներ չի լինելու, մնացած ուղղություններում ընդանում են մարտեր, նպատակահարմար է, որ դուք գնաք, որտեղ տղաները խոսում են, գոռում են, կարող է նաև հայհոյ են, կաշկանդում են ձեզնից, ասես լավ, մի 20 րոպե նստեց, գնաց, 4 ժամից հետո ինձ կանցեցին Երևան,
Եկա պաշտպանության նախարարի մոտ շատ մեծ ակնկալիքով, որ պիտի հետ դառնամ, նորից մի դրվագ պատմեմ, որպեսզի ամբողջականեմ։ Ասինքս պատմել եմ, որ ամսի 30-ին ես եկել եմ վարչապետին զեկուցելու, չի ընդունելից, ես հետ եմ վերադարձել։ Ասա երևի արդեն հասկացել եմ, որ պիտի իրավիճակը հասկանան ինչ։ Ուրախ, ուրախ, չգիտեմ, ոգևորված 4 ժամ հասնում եմ Երևան պաշտպանության նախարարի մոտ։ Բարև, բարև, գիտեմ, թե որ հարց կտա ինչ է իրավիճակը այնտեղ, ինձ հրամայել են, որպեսզի դուք այլևս չգնանք հանտեղ, չէ, դուք այլևս չպիտի գնանք հանտեղ։ Դրա համար չեք պարտվել։ Ոչ դրա համար, դաղավորը կապ չունի։ Ասում եմ պատճառիչն է, ասում եմ չգիտեմ, ով ասել վարչապետը։ Ասում դու մի հարցուր, ինչի համար եք ինձ հանում այնտեղից։ Ես վերեմ կերեմ, ասում եմ արգելել է ձեզ դեղ գնալ։ Ասում պատճառը հիմնավորացեք, թե չէ այսպես չի ստացվել։ Ես կավարտեմ հետ։ Ես ուղղակի իմ հեռախոսի մեջ հիմի կա, եթե որը մեկը կարիք ունի, դա այսինքն ուզում ա ճշտի, վարչապետի հեռախոսի համարի մոտ կա։ Կարամ ցանկացողներին ցույց տամ, ինչ եմ գրել իրեն վրա։ Ես նայում եմ, Էրիկ ջան, հաստատ գրածա համարնա։ Ну сай моим намакագրությունը սա։ Հաստատ նամակագրությունը ինչ նպատակ համար է գտնվել, կարդացեք, ինչը ոչ, ոչ, որը նպատակ է։ Չեմ կարողանում մնալ աստեղ, ուղարկեք ինձ Արցախ, սիրտս պայթում է։ Անպատասխան մնացել։ Չել բասել։ Ինչ որա։ Ես զանգում եմ Արայք Հարությունյանին, ասում ես ինձ կանչում եմ, ստա հաջորդ օրը վարչապետը գնում ա դեռ։ Ասում վարչապետը ձեր մոտ, ասայեմ դրած նամակս կարդա։ Համարցակվես ձեր զանգին պատասխանել Արցախի նախագահ, որտեվ ես կամ հետո այնքան սարսափած ա, լավ է, հիմա եմ խոսում, էլի եմ խոսում, եւ բոլոր եմ միշտ խոսելու։ Եվ որը մեկին չի կարելի սխալի համար այսօր բան, չգիտեմ, ինչ որ բանի համար չազակցած, եթե այսօր այդ պաշտոնատար անձը երկրի ճակատագիրն է որոշում։ Բոլորս պիտի աշխատենք, որպեսզի աջակցենք, որպեսզի երկրի այս դժվարին վիճակից կարողանանք հանել։ Վարչապետին ներողություն, Արցախի նախագահին զանգում եմ, ասում վարչապետը ձեր մոտ է, թող եւ բացատրի, որ ինձ հետ ուղարկի Արցախ։ Ասես լավ, լավ, մի առ ժամանակից զանգես, ասես վաղը 11-ին քեզ կունթունի ու հետ կգաս Ղարաբաղ։ Ու ուրախացա։ Ժամը 10-ին զանգում եմ պրոտոկոլին, ասում եմ երբ կունթունեից, ասես կզանգեմ։ Ես կզանգեմ։ Ժամը 4-ին նորից եմ զանգում, երբ կունթունի, ասես ես կզանգեմ։ Հաջորդ օրը 10-ին, 4-ին։ Այդպես 3 օր անընդհատ զանգում եմ, ես ձեզ կասեմ ժամը։ 4-րդ օրը ասում եմ վարչապետը ձեզ չի ընդունել։ Հասկացա։ Ես կորոնավիրուսի հետ կապված Արցախից ահագին մարդ կա մեր տանը մնացող։ Մեկը Ջերմաշյանը բարձրացել է տարել հիվանդանոց փոքերը նկարելու։ Ես այդ տիկինից ասացի, քանի հասել եք ստեպ մեկ էլ նկարվել։ Նկարվեցիք այդ պահին զանգումա նախարարը, շտապ ներկայաց նախարարություն վարչապետն ա ուզում։ Գալիս եմ այդտեղ, խորհրդակցությունը գնում, չեն թույլատրում մտնեմ ներս, ես իմացել եմ, թե ինչ-որ հարց եմ ուզում ճշտեմ, դրա համար ենք անցել։ Ինչ որ խորհրդակցությունն ավարտում է, վարչապետը նախարարը դուրս են գալիս, ինձ ասում է նախարարը, գնա Օնի Գասպարյանը քեզ խնդիր կդնի։ Ու վիրավորական բառն ասել, բայց բոլոր դեպքերում դեղին չեմ տում, մտնում եմ Օնի Գասպարյանի մոտ, ասեմ ինչ է եղել, Սման բաբայան Սամոն ասում է, որ դու գաս կոորդինացնես գործողությունը։ Ու սա ասում եմ զինվորականների համար, որ ձեզ համար կոորդինացնել նշանակում է ղեկավարել, ղեկավարման ձևի մեկն է, փոխգործակցության կազմակերպումը։
Ես ասացի պարոն Գասպարյան, դա քո գործառույթն է։ Եվ աստեղ իմ վատ բնավորության համաձայն հիշեցրեցի ինձ, որ դու 800 հոգի հաստիկ ունես այստեղ։ Եվ դրա միջոցով պիտի փող գործակցումը կազմակերպես։ Եվ դա քո գործառույթն է։ Եվ երկրորդը, բաբայ Սամուն, որ ասում է, ես չեմ ան։ Զու դրա համար չեմ ան։ Որտեւ ին վերամեր մուսի բաբայ Սամային առանձնահատուկ։ Առանձնահատուկ է, դա իմ անձնական է։ Հարգանքով եմ վերաբերում իրեն անցած արածին, բայց պատերազմը ղեկավարել ասպային, դա իրեն խելքի գործը չի։ Իս երկրի ղեկավարը, որ ուզում եք իմանալ, ղեկավարել է Բաբայան Սամուել միջոցը։ Մի քանի առաջարկություն երկրի նախագահի և Բաբայան Սամուել, որը մտնում են բանակի հրամանատարի մոտ առաջարկություններով, ես ասացի, եթե անենք, ես դուրս եմ գալու այդ պրես ցենտր, որտեղ լրատվական կենտրոն, ասեմ, դուրս եմ գալու հայտարարեմ, որ այսպեսի գործ եք անում։ Իմ հանելու պատճառը, չգիտեմ ինչն է, Բաբայան Սամուելին չխանգարելը, թե Տիկին Աննայի խնդրելը հրամանատարական կետից դուրս գալու։ Դե Սլատկայի պարիչկա էր, կարողա երկուսը միասին։ Ես այդպեսի իրավունքից չեմ վերադարձել։